Հանդյալ երեքշաբթի միացյալ ազգերի կազմակերպությունում Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացությունը դեսպան Մհեր Մարգարյանի գլխավորությամբ կազմակերպել էր մի շատ հետաքրքիր ցուցահանդես միացյալ ազգերի կազմակերպության շենքում նվիրված Հայաստանի Հանրապետության թավշյա հեղափոխության մեկամյակին, կարծես ի ցույց աշխարհին ներկայացնելով այդ օրերի իրադարձությունները, մարդկանց խանդավառությունը, ազգային ոգին ու ոգեշնչվածությունը։ Պետք է ասել, որ տեղն էլ շատ լավ էր ընտրված։ Յուրաքանչյուր անձ միացյալ ազգերի կազմակերպություն իր մուտքի և ելքի առիթով ականատես կարող էր լինել Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած իրադարձություններին։ Ցուցահանդեսի բացմանը հրավիրված էին բազմաթիվ հյուրեր, տարբեր երկրների դեսպաններ և պաշտոնական գործիչներ։ Ցուցահանդեսը բացման խոսքով սկսեց Միացյալ ազգերի կազմակերպությունում Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչ դեսպան Մհեր Մարգարյանը, որն իր խոսքով ողջունեց ներկաներին և փորձեց ներկայացնել այդ օրերի Հայաստանի բնակչության արդարացի իրավունքներն ու պահանջները, կարծես ընդառաջ 2020-2022 թվականներին Միացյալ ազգերի կազմակերպությունում Հայաստանի Հանրապետության մարդկային իրավունքների ղեկավարումը ստանձնելու նախաշեմին։ Հյուրերը բազմաթիվ էին, ոգևորված ու հետաքրքրված։ Հարգելի բարեկամներ, այսօր մեր հյուրն է Ռուբեն Ռուբինյանը, որը որ Հայաստանի ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահն է։ Շատ ուրախ ենք, որ մեր հյուրն է պարոն Ռուբինյան։ Ուղղակի կուզենայի նախ գիտենալ ինչ առիթով է գտնվում միացյալ նահանգներում, իմաստավորի միացյալ ազգերի կազմակերպությունում։ Գիտեք, որ միացյալ ազգերի կազմակերպությունում մեր ներկայացությունը այսօր մի քանի միջոցառում է կազմակերպել, դրանցից մեկը մարդու իրավունքների և երիտասարդների և կանանց ներգրավվածության բարձրացման մասին է և նրանց դերի մասին փոփոխություններ բերելու հարցում, և ես պանելիստներից մեկն էի այդ միջոցառմանը, և մյուս միջոցառումը մակում թավշյա հեղափոխությանը նվիրված ցուցահանդեսի բացումներ։ Պետք է նշեմ նաև, որ Հայաստանը թեկնածու է մարդու իրավունքների խորհրդի ՄԱԿ-ի, և նաև այս շրջանակում են կարևոր, այս թեկնածության շրջանակում են կարևոր այս միջոցառումը։ Շատ լավ, շատ ուրախ եմ։ Երկրորդ հարցս կապված հայաստանյան իրավիճակի, մեկ տարի հեղափոխություն, ոգևորություն, ինչպես եք դուք գնահատում այսօրվա իրավիճակը մեկ տարի անց։ Ես կարծում եմ, որ վերջին մեկ տարում Հայաստանում շատ մեծ փոփոխություններ են տեղի ունեցել, հիմք է դրվել էլ ավելի շատ մեծ փոփոխությունների։ Հայաստանում այլևս չկա անպաշտպանության մթնոլորտ, Հայաստանում արդեն մի քանի լիովին ազատ և արդար ընտրություններ են անցկացվել, Հայաստանում վերացվել են մոնոպոլիաները, Հայաստանում արդարադատությունն այլևս զանգովի չէ, Հայաստանում մարդու իրավունքները չեն խախտվում, ոստիկանությունը մարդկանց չի ծեծում, և այսպիսի բազմաթիվ փոփոխություններ, և մենք հիմա հեղափոխության ըստ էության երկրորդ և երրորդ փուլերում ենք, և դրանք են տնտեսական հեղափոխությունը, որովհետև ի վերջո ժողովրդավարական փոփոխությունները ինքնին կարևոր չեն լինի, եթե դրանք չզուգորդվեն տնտեսական աճով, և մյուս կարևորագույն հարցը մեր օրակարգում դատական համակարգի ռեֆորմներն են և բարեփոխումները, որպեսզի անենք այնպես, որ այս լավ փոփոխությունները լինեն անշրջելու և ժողովրդավարական գործընթացները լինեն անշրջելու։ Շատ լավ, այսինքն միանշանակ է, այո, որ Հայաստանում վերացել են օլիգարխները, մենաշնորը, և իսկապես երևի 91 թվականից հետո միակ ընտրությունն էր, որ ժողովուրդը հիրավի իր սրտով ընտրեց և ճիշտ արդյունքները եղավ։ Եվ բայց դուք շոշապեցիք մի կարևոր հարց, որի մասին ուզում եմ խոսել։ Հիմա ինչ որ Հայաստանը, հայաստանյան ժողովուրդը մտածելակերպը շատ ակտուալ է իրենց առօրյա կյանքին վերաբերվող, Սփյուռքի մտածելակերպը մի փոքր տարբեր է։ Անշուշտ Սփյուռքը հայը մտածում է բնականաբար երկրի մասին և մտածում է երկրի, ինչպես բոլորս իհարկե, բարօրության մասին և դրանց նախադրյալների մասին։ Հիմա դուք շոշապեցիք տնտեսական հարցեր, տնտեսության զարգացման խնդիրը։ Այսօր բազմաթիվ Սփյուռքի հայեր հարցնում են, ինչ վստահություններ, ինչ գարանտիաներ կան բիզնես անելու Հայաստանում և ներդրում անելու, որպեսզի մարդիկ ամեն մեկ իր հնարավորության սահմանում մասնակցի և ներդրում անի Հայաստանում։ Երաշխիքը օրինականությունն է, այսինքն ցանկացած, և սա վերաբերում է ոչ միայն Սփյուռքի հայերին, այլ նաև ընդհանրապես արտասահմանցիներին և բոլորին։
Երաշխիքը օրինականությունն է, երաշխիքն այն է, որ այլևս բոլորը օրենքի առաջ հավասար են եւ ցանկացած ներդրող կարող է վստահ լինել, որ ինքը ապօրինի ճնշումների չի ենթարկվի, որ մեկ այլ անձ հովանավորչության չի արժանանա եւ չի խանգարի իրեն, եւ կա ազատ շուկայական համակարգ եւ կա օրինականություն եւ այստեղից բխում է ամեն ինչ։ Հաջողություն եմ ցանկանում ձեզ ձեր հետագա գործունեության մեջ։ Հաջողություն։ Դե ի՞նչ, մեզ մնում է հաջողություն մաղթել մեր վերափոխված երկրին։ Հաջողություն երկրի իշխանությանը։ Շուտապույտ հաղթահարում դժվարություններին, երկրի տնտեսության զարգացում, ներդրումային քաղաքականության ընդլայնում, իրավական դաշտ, հավասար պայմաններ, որն ըստիս հնարավոր է լուծել։ Նայելով նկարներին, ակամայից հիշեցի ծագումով հրեա ազգությամբ լեհ փիլիսոփա Պեկելիսին, որն ասում էր. «Ինչ է հանճարեղությունը»։ Դա 1% ոգեշնչվածություն է գումարած 99% աշխատանք։ Դատելով այս նկարներից, մեր ազգը, հատկապես հայաստանաբնակ հայը, ունի 6% ոգեշնչվածություն։ Մնում է անմնացորդ աշխատանք դարձնելու Հայաստանը բոլորիս երազած երկիրը, որը կարծես ունի այսօր այդ հնարավորությունը։